Քաղաքագետ Շիրինյան Քոչարյանը քայքայիչ աշխատանք է տանում ահաբեկչություն է իրականացնում Հայաստանի Հանրապետության դեմ։ Նա իրեն սլեսարի տեղ է դրել ու փորձում է մաշեցնել քաղաքական ուժերին։ Իսկ դա նշանակում է, որ ինքը իր հերոսական կեցվածքի հետ միասին ունի նաև ներքին տագնապ, որ չի անցնելու խորհրդարան։ Civic AM-ի հետ զրույցում ասաց Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի երկրորդ համարը Քաղաքագետ Լևոն Շիրինյանը արձագանքելով Ռոբերտ Քոչարյանի այսօրվա պնդումներին։ Իսկ Ռոբերտ Քոչարյանն այսօր իր ասուլիսի ժամանակ անդրադառնալով նախընտրական հարցումներին իրենց ուժի եւ իշխանության վարկանիշին նշել էր, որ իրենք չեն ասում, որ այսօրվա վարչապետի պաշտոնակատարը վարկանիշ չունի, բայց իրենք նաև վստահ են, որ 25-ից 30% ունենալով խորհրդարանում հնարավոր չէ վերընտրվել վարչապետ, եթե չլինեն այլ ուժեր, որ պատրաստ են համագործակցել ներկայիս իշխանական ուժերի հետ։ Դեռ ընտրությունների մասնակիցների ցանկում չի երևում որևէ ուժ, որը նույն դաշտից է, պատրաստ է դավաճանների հետ համագործակցել եւ որը կարող է անցնել խորհրդարան։ Հետևաբար բավական հստակ է իրավիճակը, որ եթե նույնիսկ մինչև ընտրություններ չհաջողվի այդ 30%-ը մաշեցնել, մինչև 15-ից 20% այդ քաղաքական ուժը ի վիճակի չի լինելու ձևավորել կառավարություն ու վերահսկողություն սահմանել գործադիր իշխանության վրա։ Սա ակնհայտ է, բայց ամեն ինչ անելու ենք, մաշեցնելու ենք մինչև քոքը, ասել է Քոչարյանը։ Շիրինյանի խոսքով այս օրերին ինքը որ մարզում լինում է, որտեղ բնակիչների հետ հանդիպումներ է, նույն պատկերն է, ժողովուրդն ատում է Քոչարյանին։ Ինչքան Քոչարյանը խոսում է, նոր միտք է ասում, ժողովրդի մոտ ատելությունն այդքան մեծանում է։ Ինքը լավ կանի ընտրությունների նախօրյակին քվեաթերթիկից դուրս գա, որովհետև այդ ատելության մթնոլորտում հնարավոր չէ ոչինչ անել, նույնիսկ պետություն քայքայել, ասաց Շիրինյանը։ Քաղաքագետի խոսքով իշխանությունն այնքան խոհեմ կգտնվի, որ եթե չկարողանա միայնակ ձևավորել կառավարություն, ապա գնա կոալիցիոն կառավարության ձևավորման, որը կլինի հեղափոխական ուժերի համախմբման կառավարություն։ Եվ Քոչարյանին չի հաջողվի մաշեցնել այդ պոտենցիալ կոալիցիոն ուժերին։ Նոր ազգային ժողովը կարող է նիստ գումարել սեփականությունից զրկել Քոչարյանին ու նրան ուղարկել այնտեղ, որտեղ պետք է։ Քոչարյանին չի հաջողվելու ոչ մի քայլ անել։ Վազգեն Մանուկյանին հիմա հիշող կա, գոլորշիացել է։ Նույնն էլ Քոչարյանի հետ է լինելու, ասաց մեր զրուցակիցը։ Քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը կարծում է, որ իշխանության հետ ապագայում հնարավոր կոալիցիա ձևավորող ուժերին մաշեցնելու ուղղությամբ Քոչարյանի ջանքերը իզուր են, քանի որ այդպիսի ուժեր, փոքր կուսակցությունները ըստ էության շանս չունեն խորհրդարանում հայտնվելու։ Ես այս պահին այդպիսի ուժ չեմ տեսնում, որը շանս ունի հաղթահարել անցողիկ շեմը, որ մի հատ էլ կոալիցիա կազմի իշխանական ուժի հետ։ Իշխանությունը միայնակ է մնալու այդ պայքարում կամ հավաքելու է այնքան ձայն, որ անցնելու է խորհրդարան ու միայնակ կառավարություն ձևավորի, կամ չի կարողանալու ինքնուրույն կառավարություն ձևավորել։ Կրկնում եմ, չեմ կարծում, որ խորհրդարան կանցնեն այնպիսի ուժեր, որոնք պատրաստ կլինեն կոալիցիա կազմել իշխող քաղաքական ուժի հետ, ընդգծեց Բաղդասարյանը։ Հոդվածի հեղինակ Արփինե Հարությունյան։ Կարեն Մարտիրոսյանն իր Facebook-ի էջում գրել է. «Դիմում եմ Սփյուռքում ապրող իմ հայրենակիցներին։ Բոլորդ եք տեղյակ Հայաստանում, մասնավորապես Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերում սահմանային իրավիճակին։ Երեք եմ վերադարձել այնտեղից։ Մեր զինվորները ինչպես միշտ կազմ ու պատրաստ են, արժանի հակահարված տալ թշնամուն։ Հույս ունեմ, որ խնդիրը կլուծվի խաղաղ ճանապարհով։ Սակայն քանի դեռ մեր առջև թուրքն է կանգնած, պետք է դիտարկել հնարավոր բոլոր սցենարները։ Բոլորս ինչպես 44-օրյա պատերազմի օրերին պետք է զգոն լինենք, պատրաստ ժամ առաջ կանգնելու մեր հայրենիքի, մեր ժողովրդի կողքին, հնարավոր բոլոր միջոցներով»։ Հենց հիմա ուշագրավ սենսացիա բոլոր հայերի համար։ Հայաստանը պետք է շարժվի դեպի ՄԱԿ-ԱԽ, նոր իրավիճակի հրամայականը։ Գեղարքունիքի մարզում վերին շորժայի սահմանային հատվածում տեղի ունեցած միջադեպը, որի հետևանքով սպանվել է հայկական զինուժի պայմանագրային զինծառայող, ըստ էության հերթականն է հայ-ադրբեջանական երկարատև հակամարտության պատմության մեջ, բայց առանցքային է նոր իրավիճակում, որը ձևավորվել է 44-օրյա պատերազմի հետևանքով։ Բացարձակապես այլ է այդ միջադեպի աշխարհաքաղաքական համատեքստը։ Ըստ այդմ պետք է այլ լինի դրան արձագանքի բովանդակությունը։ Եթե Հայաստանը չխորհի այլ բովանդակության մասին և չանի նոր իրողությանը համարժեք քայլեր, ապա դա լինելու է երկարաժամկետ հեռանկարում խորքային և լայն նահանջի նախաբան, որը կպարտադրվի Հայաստանին։
Նոր իրավիճակի հիմնարար առանձնահատկությունը այն է, որ 44 օրյա պատերազմի հետևանքով փլուզվել է Հայաստանի Հանրապետության անվտանգային ամբողջ համակարգը։ Այն հանգամանքի չափումը, ռազմատեխնիկական կարողությունները կամ պաշտպանական կառուցվածքը բնագծային ինժեներական համալիրը չէ, որպեսզի հերկվի ամբողջական փլուզման հանգամանքը։ Անվտանգային համակարգը ռազմաքաղաքական այն համալիրն է, որի շրջանակներում են նաև անվտանգային երաշխիքների արտաքին բաղադրիչները, ինչպես օրինակ հայ-ռուսական փոխօգնության պայմանագիրը։ ՀԱՊԿ Եվրասիական տնտեսական միություն որոշակիորեն որպես դաշնակցային հավելյալ շրջանակ և տնտեսա-քաղաքական շահերի գոտի։ Փլուզվել է այդ ամենը, 44 օրյա պատերազմը քանդել է, իջիկ է դրել ամբողջ համակարգը, հատկապես հաշվի առնելով և այն, որ ինքնին այդ համակարգը փլուզված կամ բուտաֆորիկ է եղել մինչ այդ էլ, այլապես պատերազմը տեղի չի ունենա նվազագույնը այդ մասշտաբով։ Պարզապես, եթե պատերազմից առաջ կար թեկուզ բուտաֆորիկ գոյության վրա եղած որոշակի ընկալումների համակարգ, թեկուզ փոքր ազդեցության աստիճանով, ապա այժմ չկա նաև այդ համակարգը։ Դա չի նշանակում, որ չկա Ռուսաստանի Դաշնության դեր, չկա ՀԱՊԿ դեր կամ մեխանիզմ ընդհանրապես, չկա ԵՏՄ տնտեսա-քաղաքական շահ և այլն։ Այդ ամենը կան, բայց փորձում են միմյանցից առանձին և գլխավորը, Հայաստանից առանձին և անկախ։ Այդ ամենը հավաքելու փորձը բացարձակ անիմաստ է։ Այդ ամենից միանգամից հրաժարվելը ևս իմաստավորված է թերևս այդ ամենը անվտանգային ավելի լայն, ավելի ընդգրկուն կոնցեպտի մեջ տեղավորելու խնդիրը, որը պետք է լուծվի Հայաստանի անվտանգային համակարգի ոչ թե վերականգնման, այլ նոր համակարգի կառուցման ռազմավարության շրջանակում։ Իսկ այդ շրջանակը պետք է լինի շատ ավելի ընդգրկուն, քան Ռուսաստան, ՀԱՊԿ ու ԵՏՄ։ Այդ պատճառով է նաև էական, որ Հայաստանը առնվազն Գեղարքունիքի միջադեպից հետո առնվազն քաղաքական շարժի մակարդակում թեքվի դեպի ՄԱԿ անվտանգության խորհուրդ, ոչ կտրուկ, սակայն նկատելի շարժումով, հատկապես Բայդեն-Պուտին հանդիպման մասին պայմանավորվածության ֆոնին, որի ժամկետը ու վայրը նշել են Վաշինգտոնը ու Մոսկվան, հունիսի 16 Ժնև։ Ռուսաստանի ռազմավարական դաշնակցի կերպարը արդի հայ հասարակությունում համաժողովի ժամանակ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը շարունակել է իր շեֆի ծամածրությունները հայ-ռուսական հարաբերությունների ու հայ ժողովրդին եղբայրական ձեռք մեկնելու և այլնի մասին։ Մի քանի մեջբերումներ դեսպանի ելույթից։ Մեր հարաբերությունները կոփվել են համատեղ կյանքի և համատեղ զարգացման հարյուրամյակների ընթացքում։ Այդ հարաբերությունները լիովին կատարում են իրենց դերը նաև այսօր։ Մեր հարաբերությունները այլընտրանքային են։ Մեզ միավորում է չափից ավելի շատ բան, և դա չպետք է մոռանալ հատկապես այժմ, այս դժվար ժամանակներում Հայաստանի Հանրապետության կյանքի և զարգացման այս բարդ փուլում։ Այն փորձությունները, որոնց միջով անցնում է հայ ժողովուրդը, լիովին ցուցադրում են մեր դաշնակցային հարաբերությունների որակը։ Մեծ ջանքեր են գործադրվել և գործադրվում Ղարաբաղը խաղաղ կյանքի վերադարձնելու և նրա հետագա զարգացման համար։ Ռուսաստանը ակտիվ ջանքեր է գործադրում Սյունիքում իրավիճակը կարգավորելու համար։ Այս բոլոր ասպեկտները ցուցանշական են և ցույց են տալիս մեր մոտեցումը դաշինքի հարցերում։ Դեսպանի մասնակցությամբ հետպատերազմյա այս երկրորդ համաժողովը լրացնում է շարքը։ Առաջինում դեսպանը հրահանգեց գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների երկբևեռ Նիկոլ Ռոբերտ սխեմայով։ Երկրորդը նվիրված էր Հայաստանի ինքնիշխանությունը սահմանափակելու կամ վերացնելու անհրաժեշտությանը։ Երրորդ համաժողովում դեսպանը փոխանցել է Կրեմլի հաստատակամությունը։ Մոսկվան գնալու է մինչև վերջ, Հայաստանի մասնատման և ինքնիշխանությունը վերացնելու պլանը իրագործելու համար։ Մեր հարաբերությունները այլընտրանքային են և արտահայտությունը կոդ բանալին է։ Դեսպանը, ի տարբերություն իր շեֆի, ավելի կտրուկ ու հստակ է, առանց ավելորդ սենտիմենտի։ Համատեղ կյանքի և համատեղ զարգացման հարյուրամյակների ընթացքում կոփված հարաբերությունների էությունը Ռուսաստանի քաղաքականությունն է Հայաստանի տարածքների ու հայկական արյան հաշվին։ Դրանք, ինչպես ասում է դեսպանը, իրենց դերն են կատարում նաև այժմ, ընթացքի մեջ է Հայաստանի վերջին
10-րդ մասի վերացումը աշխարհի քաղաքական քարտեզից։ Այս պահին Արցախի եւ Սյունիքի օտարումը Հայաստանից, որին հետևելու է ռուսական ճակատային գծի ձևավորումը Վայոց ձորից Արարատից մինչև Տավուշ, պատերազմը, հետպատերազմյա կարգավորումները նախաձեռնել եւ իրականացնում է Ռուսաստանը իր պրոքսի գործիքի Բաքվի միջոցով եւ Անկարայի հետ համաձայնություններով։ Դրա մասին հայտարարել են Ռուսաստանի Դաշնության առաջին դեմքերը։ Այն փորձությունները, որոնց միջով անցնում է հայ ժողովուրդը, լիովին ցուցադրում են մեր դաշնակցային հարաբերությունների որակը։ Ցույց են տալիս մեր մոտեցումը դաշինքի հարցերում, պարզ ու հստակ հայտարարում է դեսպանը, շարունակելով Ռուսաստանի Դաշնության առաջին դեմքերի խոստովանությունների շղթան։ Հնարավոր է ռուսական մեծապետական բարձունքից դա համարվում է շնորհ հայերի համար, թեև այս տարիների ընթացքում Հայաստանում գտնվելով դժվար թե դեսպանը պատահական գնահատական տար։ Հնարավոր չէ իրողությունները անվերջ նենգափոխել քարոզչության եւ ծաղրանկարային շոուների միջոցով, առավել եւս ներկայում, երբ Ռուսաստանը կանգնած է հարավային ուղությամբ հերթական աշխարհաքաղաքական պարտության շեմին։ Ընդ որում այս պարտությունը լինելու է որոշիչը։ Դրանով են բացատրվում Մոսկվայի անկեղծացումները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, որում Հայաստանի Հանրապետության զինված ուժերին մեղադրում է մայիսի 24-ից 26-ը Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի մարտական դիրքերը գնդակոծելու համար։ Ակնհայտ է, որ այդ հաղորդագրությունը վերջին օրերին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների հանդեպ իրականացված սադրանքները եւ մայիսի 25-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պայմանագրային զինծառայող կրծեր սերժանտ Գևորգ Խուշուջյանի սպանության փաստերը կոծկելու հերթական խղճուկ փորձն է։ Ընդ որում, հատկանշական է, որ ըստ հաղորդագրության հայկական կողմը արդեն 3 օր է ինչ գնդակոծում է ադրբեջանական դիրքերը։ Սակայն Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը միայն այսօր է որոշում կայացրել խոսել այդ մասին։ Հաղորդագրության մեջ նշվում էր, թե ադրբեջանական դիրքերը գնդակոծվել են նաև Արցախում Շուշիի ուղղությամբ։ Արցախի հանրապետությունում խաղաղապահ առաքելություն իրականացնող Ռուսաստանի Դաշնության զորախմբի հրամանատարությունից Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանը հայտնել են, որ այդ ուղղությամբ կրակոցներ նույնպես չեն եղել։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ զինված ուժերը նշված օրերին Ադրբեջանի Հանրապետության ուղղությամբ որևէ կրակոց չի արձակել։ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը վերստին շեշտում է, որ բացարձակ անթույլատրելի են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների հանդեպ ադրբեջանական ոտնձգությունները եւ պահանջում անհապաղ լքել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Հակառակ պարագայում իրավունք վերապահելով խնդիրը լուծել ցանկացած, այդ թվում նաև ուժի կիրառման տարբերակով։